Հարցս ուղղում եմ կրկին վարչապետին։ Մեծարգո վարչապետ, հունիսի 7-ին կայացած հերթական խորհրդարանական ընտրությունները, իմ կարծիքով, բացառիկ էին շատ առումներով, սկսած մեր պետության համար դրանց նշանակությունից, ավարտած աննախադեպ մասշտաբի մարտահրավերներով, որոնք ուղղված էին ոչ միայն մեր կառավարության դեմ, այլ առավելապես մեր պետության և մեր ժողովրդի դեմ, նպատակ ունենալով թույլ չտալու քաղաքացիների ազատ կամարտահայտման իշխանության ձևավորումը։ Եվ այսօր իհարկե զավեշտալի է լսել, թե ինչպես են ընտրակաշառք և ընտրակեղծիք իրենց գենետիկ կոդում ունեցող, իրենց ինքնության մաս կազմող կուսակցությունները ու քաղաքական միավորները, անհատները փրփուրը բերանին ընդհանրապես արտաբերում ընտրակեղծիք բառը, բայց ես ուզում եմ ի հեճուկս այս ամբողջ աղմուկի խնդրել ձեզ նաև նախորդ հարցին կոնտեքստում, որին դուք պատասխանում եք, ևս մի անգամ ասել, թե ի վերջո ինչի մասին էին հունիսի 7-ի ընտրությունները և դրանց արդյունքները, և եթե համամիտ եք, որ դրանք բացառիկ էին, ապա ինչու էին դրանք բացառիկ։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ տիկին Գրիգորյան հարցի համար։ Այս ընտրությունները հետևյալի մասին էին, մենք դժվարություն ունեինք հանրությանը բացատրելու, թե ինչու Ռոբերտ Քոչարյանը բանտում չէ։ Մենք դժվարություն ունեինք հանրությանը բացատրելու, թե ինչու Ծառուկյանի թալանվածը վերադարձված չի։ Մենք դժվարություն ունեինք ժողովրդին բացատրելու, թե ինչպես է պատահել, որ կալուգացի օլիգարխը տասնյակ հեղափոխությունից հետո 8 տարիների ընթացքում շարունակել է մանկապարտեզներից, դպրոցներից հոսանք գողանալ, ինչպես է դա հնարավոր եղել։ Էս սրա մասին է, էս ընտրությունը սրա մասին էր։ Եվ ընտրությունը նրա մասին էր, որ եւ դրա պատճառը էլի եմ ասում, երեկ մի կտոր ասցի ինչն էր եղել դրա պատճառը, որովհետեւ հիմա արդեն ակնհայտ է, որ այդ մաֆիան ունեցել է դրսի հովանավորներ, որոնց հետ կապված մենք շատ զգուշ եւ կաշկանդված ենք եղել։ Հիմա ես ասում եմ հետեւյալը, այս ընտրությունը եւ ընտրություններում երեխաների ակտիվությունը ինքը առաջ է բերել նոր հեղափոխության օրակարգ։ Հեղափոխություն, որտեղ թավիշը պետք է բացառվի։ Որովհետև մենք դժվարություն ենք ունեցել բացատրելու, թե ինչի Ռոբերտ Քոչարյանի եւ իր շրջապատի հարսը, փեսեն, աներձագը, բոլորը դատավորներ են Հայաստանի Հանրապետությունում մինչեւ հիմա։ Դժվարություն ենք ունեցել, որովհետև անընդհատ, իսկ ինչի են, որովհետև ամբողջ նախորդող շրջանում սահմանադրական կարգը կառուցվել է այդ օլիգարխիան պաշտպանելու համար։ Որովհետև մենք մտածել ենք, որ այնուամենայնիվ համակարգեր կան, որոնք եւ մենք պետք է գնանք այդ համակարգը ջարդելու ճանապարհով, ուրիշ տարբերակ չկա։ Չկա ուրիշ տարբերակ։ Ես դրա համար եմ ասում, սա պարզ ընտրություն չի։ Սա հիմա կամ նորից հեղափոխությունը նոր թափ է ստանում, կամ հակահեղափոխությունը հաղթում է։ Էս է մեր ընտրությունը։ Որովհետև ասում եմ, հələ լավ է, մենք այնքան ինստիտուցիոնալ կարողություն ունենք, որ այդ ընտրակաշառքների մի 10%-ը տեսանելի ենք դարձրել։ Բայց շատ կոնկրետ հանրապետականի հին ցուցակները, հանրապետական ԲՀԿ հին ցուցակները հանել են եւ ընտրակաշառք են բաժանել, եւ փառք ու պատիվ են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ովքեր հիմա ձայնագրություններից էլ բազմաթիվ քաղաքացիներն ասել են, մենք փող չենք վերցնի։ Եվ մենք փողով չենք քննարկել։ Այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության պետականության սյունն են, ովքեր չեն վերցրել փող։ Ես պաշտոնապես ասում եմ, աչքաչափով էլ ա երևում, որ այդ եռագլուխ կուսակցությունների ստացած ձայների 70%-ը փողով ստացած ձայներ են։ Փողով ստացած ձայներ են։ Եվ այս խնդիրը պետք է լուծվի։ Հայաստանի Հանրապետությունը պետք է ռեակցիա տա։ Ընդ որում մենք չենք կարող ասենք, դե գիտեք, եկեք դե նայենք, էս, այն, պետք է արագ ռեակցիաներ լինեն, պետք է հեղափոխական ռեակցիաներ լինեն։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, ուղիղ նայում եմ ձեր աչքերի մեջ եւ ասում եմ, մենք գնալու ենք այս ճանապարհով։ Եթե համաձայն չեք այս ճանապարհի, դուրս եկեք փողոցներ, կանգնեցնեք մեզ։ Մենք ձեզ ենթակա ենք միշտ, մենք ասել ենք, դուք ինչ որոշենք, մենք անող ենք։ Մենք գնալու ենք այս ճանապարհով։ Ես կոնկրետ անձնապես անում եմ, գնալու եմ քրեա օլիգարխիան ջարդ ու փշուր անելու, ոտի տակ տալու ճանապարհով։ Եթե համաձայն եք, համաձայն եք, զբաղվեք ձեր գործերով, մենք այդ ամեն ինչը կանենք։ Եթե համաձայն չեք, դուրս եկեք փողոց եւ արեք հեղափոխություն։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ինձ թվում է ակնհայտ է, որ ոչ միայն մարդիկ համաձայն են դրան, այլև ի հեճուկս այն հարցերի, որոնց մասին դուք ասացիք, որ բարձրացրել են անընդհատ ու զանգվածաբար ու Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրերում ու համայնքներում, ի հեճուկս նրա, որ այդ հարցերը մարդիկ բարձրացրել են, միևնույն է, այդ հարցերի պատասխանները կրկին կապում են մեզ հետ եւ պահանջում են մեզնից, որ հեղափոխությունը շարունակվի։ Ուստի մենք մի անգամ եւս, կարծում եմ, հավաստում ենք, որ դրան այլընտրանք չկա, չի կարող լինել, եւ որ մենք գործելու ենք աներկբա, խիստ ու արագ։ Ես հստակ ասում եմ, գիտեք ինչ, ամեն ինչ իշխանության բաժանում, բան, ամեն ինչ հաստատ։ Եթե ընտրակաշառք տված եւ վերցրած որևէ մեկը հաջորդ խորհրդարանական ընտրությունների արդյունքների ամփոփման օրը բանտում չլինի, սա հեղափոխության թեմա է։ Սա կոնկրետ հեղափոխության թեմա է։ Հեղափոխություն թեման այն է, որ տասնյակ հազարավոր մարդիկ գնում են եւ կոնկրետ մարդկանցից պատասխան են պահանջում, ասում են, «Էս ինչ է կարել եւ ոնց է կարել»։ Այդ մարդիկ հաջորդ ընտրությունների ամփոփման օրը պետք է լինեն բանտում։ Ով որ ընտրակաշառք տվել է կամ վերցրել է։ Էլ չքմեղանալու ոչ մի բան պետք է չլինի, վայ գիտեք, էս մեկը խեղճ է, այն մեկը էս է, այն մեկը էն է, այն մեկը էն է։ Հիմա նայում ենք, տասնյակների նկատմամբ քրեական գործերը կարճվել են, պայմանական ժամկետներ են տրվել եւ այլն, եւ 2021 թվից հետո։ Էլ չեմ ասում, ասում եմ, մեծ է շախորում չթողենք։ Ամենամեծ կաշառատուն բան արել, բռնել է, արդարացվել է։ Ո՞վ է հավատում Հայաստանի Հանրապետությունում, որ ձրի է արդարացվել։ Ո՞վ է հավատում։ Ես այդ մարդկանց հրավիրում եմ, թող հավաքվեն Ազատության հրապարակում կամ Հանրապետության հրապարակում։ Ասեն, մենք հավատում ենք, որ մեծարգո էսինչյանը ընտրակաշառքի գործով ձրի բան է արվել, արդարացվել է։ Թող կանգնեն, ասեն, մենք հավատում ենք։ Թող ինքնահայտարարագրվեն։ Եթե չէ, ուրեմն պետք է սրան կոնկրետ պատասխան տվողներ լինեն, կոնկրետ պատասխան տվողներ լինեն։ Էլի հասկանում ենք, անկախ, չի կարա ժողովրդից անկախ իշխանությունը լինի, ուրիշ տեղի ենթարկվող իշխանությունը լինի Հայաստանի Հանրապետությունում։ Չի կարա այդպիսի բան լինի։ Այո, եւ ես հայտարարել եմ երեխաների հեղափոխություն, եւ ես վերահաստատում եմ, երեխաների ապագայի ճանապարհին ինչքան խոչընդոտ կա, ջարդ ու փշուր անելով, ջարդ ու փշուր անելով վերացնելու եմ։ Սա իմ անձնական հանձնառությունն է։ Ընդ որում, այս հանձնառությունը վարչապետի կարգավիճակի հետ կապ չունի։ Սա հեղափոխականի հանձնառություն է։ Եվ այդ հանձնառությունը ինձ երբեք չի լքել, այսօր վերահաստատվել է այն տրամաբանությամբ, որ բոլոր ժամանակները սպառվել են, բոլոր ժամանակները, բոլոր ժամանակները։ Եկել է պատասխան տալու ժամանակը։ Եվ հատ-հատ բոլորը պետք է տան։ Ես 2018 թվին, երբ որ վարչապետ եմ եղել, ընտրվել, ասել եմ, բոլորը պետք է շանս ունենան, բոլորը պետք է շանս ունենան։ Հիմա ով որ օգտագործել է այդ շանսը, փառք ու պատիվ իրար։ Ով որ չի օգտագործել այդ շանսը, հատուցման ժամը եկել է։ Այսօր է, հիմա է հատուցման ժամը։ Անկախ մասնագիտությունից, անկախ պաշտոնից, անկախ կարգա, հատուցման ժամը հիմա է։ Եվ ժողովուրդը քվեարկել է այդ հատուցման ժամի օգտին, 720 հազար մարդ քվեարկել է այդ հատուցման ժամի օգտին։ Եվ ես չեմ կարող ասել, որ գիտեք, սկսել նորից ժողովրդին բացատրել բանը, ինչ որ բլա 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 բլա, չկա։ Պետք է արվի դա։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կամքից ավելի բարձր իրավունքի աղբյուր գոյություն չունի։ Հերիք այդ Սերժա Քոչարյանա, չգիտեմ, քրեա օլիգարխիկ իրավունքները բերեն մեր բանի, մեր քթի տակ խաղացնեն։ Կա ժողովրդի իրավունք, ժողովրդի իրավունքը պետք է իրացվի միանշանակ։